Գարեգին երկրորդը կարողանալու է տալ դրա պատասխանը։ Հայ առաքելական եկեղեցուն նորանոր սպասավորներ են ներգրավում նախընտրական քարոշչությանը և իրենց աջակցությունն այս կամ այն կերպ հայտնում դրա մասնակից քաղաքական ուժերից մեկին։ Տվյալ դեպքում խոսքը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին աջակցության մասին է, բայց դա նույնիսկ էական էլ չէ, թե ում է աջակցում հոգևորականը, հայ առաքելական եկեղեցու անունից, թե այսպես ասած իր անձնական կարծիքի իրավունքով։ Աջակցում են Ռոբերտ Քոչարյանին, Նիկոլ Փաշինյանին, Սերժ Սարգսյանին, թե մասնակից 26 ուժերից որևէ այլ մեկին, բացարձակ էական չէ, որովհետև բոլոր դեպքերում հարվածը հայ առաքելական եկեղեցու հանրային վստահելիությանն ու հեղինակության նախուսափելի է լինելու որևէ պարագայում, և բանն այստեղ միայն տոկոսներն են, մինչդեռ կարևոր չէ, թե տոկոսային ինչ հարաբերակցությամբ է լինելու հայ առաքելական եկեղեցու նկատմամբ հասարակության, Հայաստանի քաղաքացիների և Սփյուռքի հայության վստահության անկումը, տեսնելով, թե եկեղեցին ինչպես է ներգրավում քաղաքական ընտրական գործընթացների մեջ։ Իհարկե հնարավոր է, որ հայ առաքելական եկեղեցու ղեկավարության համար դա այդքան էլ էական չէ, և ավելի առանցքային է դիտվում իրավիճակը, երբ կվերականգնվի քաղաքական և տնտեսական իշխանության հետ գործակցային և գործարքային նախկին ավանդույթը, երբ փոխադարձ շահերով աշխարհիկ և հոգևորական էլիտաները կկարողանան ապահովել ֆինանսատնտեսական, անձնական և խմբային բարեկեցության այն միջավայրը, որը կասկածի և մարտահրավերների տակ դրվեց 2018 թվականի ժողովրդավարական հեղափոխությամբ։ Իսկ թե նույն ժողովրդից ով կվստահի եկեղեցուն կհամարի վերակաղաքական առանցքային կառույցներից մեկը, իսկ ով ոչ, սա արդեն թե հոգևոր, թե աշխարհիկ էլիտաներին առանձնապես չի հուզել և չի հուզում։ Մինչդեռ խոսքը հայկական համահայկական իսկապես բացառիկ ներուժ ունեցող կառույցի մասին է, որը բացի լայն ազգային և անգամ համամարտկային առաքելության ներուժից, իր բնույթով թերևս պետք է ունենա մեկ այլ վեհ առաքելություն։ Բանն այն է, որ եկեղեցին կարող է լինել այն ինստիտուտը, որը գտնվելով քաղաքականությունից դուրս և վեր, կարող է չեզոքացնել քաղաքականության ազդեցությունը պետականության հանդեպ համահայկական վերաբերմունքի վրա։ Գաղտնիք չէ, որ համահայկական ռեսուրսը բաժանված է քաղաքական ուղղությունների միջև, և սա նույնիսկ միանգամայն օբյեկտիվ երևույթ է։ Այս երևույթի ապակառուցողականությունը հաղթահարելու բացառիկ միջոց է հայ առաքելական եկեղեցին, հոգևոր էլիտան, որը կարող է տարբեր քաղաքական կողմնորոշում ունեցող հանրային խմբերին իր վերքաղաքական առաքելության կողմնորոշել դեպի պետականությունը, կարող է, բայց չի իրականացրել այդ առաքելությունը և կարծես թե չունի դա անելու մտադրություն։ Փոխարենը հայ առաքելական եկեղեցին կամա թե ակամա ստանձնում է նախընտրական առաքելություն, և արդյոք ամենայն հայոց կաթողիկոսը պատրաստ է տալ այդ առնչությամբ հանրային հարցադրումների պատասխանը, ընդ որում համոզիչ, սպառիչ պատասխան, ոչ թե պատասխան, որն էլ ավելի կընդգծի կորպորատիվ նպատակադրումները։ Ապագա, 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 ծափերով ողջունենք պատուհաններից և պատշգամբներից մեզ հետևող մեր սիրելի արենակիցներին, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպաստանում ենք բոլորով և խոնարհվում ենք բոլորից առաջ և ներողություն ենք խնդրում մեր փնտրած բոլոր սխալների և բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, երթի մասնակիցներ, ուշադիր, Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ապագա, Երեխեք ջան, ախր ժամանակի խնդիր ունենք, սիրելի գորիսցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորով և խոնարհվում ենք բոլորին առաջ, հա նորմալ է, քայլելով նկարի։ Ողջունում ենք մեր գորիսցի Քիպ չոր զավակ դպրոցի բոլոր աշակերտների չնաց։ Ոչ չեն, ոչ չեն, ոչ մի։
Սիրելի գորեսցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորին առաջ, և ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալների և բարձողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա ողջունում եմ բարի ջան, ծափերով ողջունենք պատուաններից մեզ հետևող մեր սիրելի գորեսցիներին։ Լավ, հասկացա։ Սիրելի գորեսցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորին առաջ, և ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալների և բարձողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում ուշադիր երկրի մասնակիցներ, Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, ծափերով ողջունենք որ պատշգամբների, պատուհանների և մայրերի մեզ հետևող մեր սիրելի գորեսցիներին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորին առաջ, և ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալների և բարձողումների համար, բայց սիրելի գորեսցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորովդ և խոնարհվում ենք բոլորին առաջ, և ներողություն ենք խնդրում մեր ցույց տված բոլոր սխալների և բարձողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում երթի մասնակիցներ, ուշադիր, դուք էլ մեզ օգնեք, աջակցեք վանկարկումով, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա։